Սիրելի ժողովուրդ, ժամը 9-ին կսկսի մեծ դեբատը հանրային հեռուստատեսությամբ, բայց ես այս լայվը անում եմ մի նպատակով, ասելու համար, որ մենք վերլուծելով առաջին երկու անցկացրած դեբատը հայտնաբերել ենք, որ երկրորդ դեբատում կիրառվել են շատ դաղալ մեթոդներ իշխանության կողմից, մասնավորապես ընդդիմության ձայները փաստորեն խլացնում էին միկրոֆոնների ձայները իջացնելով այդ ազատ դիսկուսիայի ժամանակ, մինչդեռ իշխանության ներկայացուցիչի միկրոֆոնը միշտ պահվում էր 100%-անոց բարձրության վրա։ Հետևաբար մենք ակնկալում ենք, որ նույն բանը այսօր են անելու, սա իհարկե ապօրինություն է, անհավասար պայքարի մոտեցում, եւ մենք Կենտրոնական ընտրական հանձնաժողով արդեն ուղարկել ենք մեր պահանջը, որպեսզի նրանք միջամտեն եւ հանրային հեռուստատեսությունը ապահովի բոլոր մասնակիցների համար հավասար իրավունքներ։ Տեսնենք ինչ դրանից դուրս կգա։